Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նյուանտ Ապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր սոցիոլոգ, տնտեսագիտության տեխնացու Կարեն Սարգսյանը։ Բարևձեզ, պարոն Սարգսյան։ Բարևձեզ։ Ինչպես միշտ, շաբաթվա վերջում հանդիպում ենք և ամփոփում ենք անցած անցնող շաբաթը։ Եվ առաջին հարցը այսպիսին է, կարծես թե ձեր քրտնաջան աշխատանքը ի վերջո արդյունքի բերեց, այդպես դիտարկենք թե չէ, համենայն դեպս Հայաստանի իշխանությունները պատերազմի, ռուս-ուկրաինական պատերազմի սկզբից ի վեր առաջին անգամ մարդասիրական օգնություն ուղարկեցին Ուկրաինա, ավելին ոչ թե ուղարկեցին, այլ Աննա Հակոբյանը իր ձեռքով տարավ մարդասիրական ու կարևորը, շատ հետաքրքիր էր, պլանշետներ, այն ինչ որ երեխաներին է պետք։ Հարցը հետևյալն է։ Իհարկե, բացի դրանից, որ ինքը մարդասիրական օգնություն ուղարկեց, նա հրավեր էր ստացել, դրա մասին էլ եկեք խոսենք։ Ուրեմն առաջինը ինչպես ստացվեց, որ ինչ որ բան է փոխվել, որ Հայաստանը առաջին անգամ կարողացել է օգնություն ցուցաբերել Ուկրաինային, ինչու դա տեղի ունեցավ, ինչ որ բան է փոխվել, ինչպես ուկրաինացիները դա ընդունեցին, և առաջինը, որի վրա ես ուզում եմ ուշադրություն դարձնել, նա Աննա Հակոբյանը գնացել էր հրավերով, Զելենսկու տիկնոջ հրավերով։ Ստեղ խնդիրը մի փոքր այլ է, հա, իրոք ինչ որ մենք արեցինք երևիտը 1.5 տարվա ընթացքում ազդեցություն ունեցավ, բայց ես պետք է ասեմ շատ կարևոր մի բան, թե Աննա Հակոբյանը, թե Նիկոլ Փաշինյանը, թե ազգային ժողովը և թե արտգործնախարարությունը միշտ հրավեր ստացել են Ուկրաինայից, միշտ, Զելենսկու ընտրվելուց ի վեր, այսինքն սա 21 թվականին առաջին անգամ եղել, եղել է հրավեր, դրանց հետո էլ է եղել, այսինքն ուստեղ խնդիրը բան չի, նենց չի, որ նոր են տվել։ Շատ կարևոր ճշտում եք ասում։ Հա, որ այսինքն եղել է եւ մերոնք չեն գնացել, չեն գնացել, նույն հումանիտար օգնության խնդրանքը եղել է անցած տարի հոկտեմբերին, հիմա պլանշետները շատ կարևոր են իրականում, այո, այնտեղ պլանշետ եք նայում, պլանշետ համակարգիչ և տաբլետներ, նու տաբլ ֆոններ, թաբ երեխաների նաև բան է, շատ կարևոր է, որտեվ Ուկրաինայի զգալի մասը երեխաները հնարավորություն են դպրոց այցելելու զուտ ռմբակոծությունների պատճառով և փաստացի օնլայն ուսուցում են ստանում, այսինքն սա իրոք ճիշտ որոշում է, ավելի ճիշտ, քան ուղակի դեղորայք կամ ինչ-որ բան ուղարկելը, որտեվ սա կմնա սահմանային արժեքը։ Ինչ վերաբերվում է հրավերներին ասեցի, ինչ վերաբերվում է նրան, թե ինչ-որ բան փոխվել է, թե ոչ, այո, ի վերջո հասունացել այն պահը, որ Հայաստանի իշխանությունները այլևս հնարավորություն չունեն քողարկելու սեփական դժգոհությունը Ռուսաստանի քաղաքականությամբ, և երևի թե փորձագիտական ոնց որ գնահատականները ի վերջո տեղ հասան և հասկացվեց, որ մենք ոչ թե ինչ-որ մեր շահերից ելնելով էինք խոսում, այլ Հայաստանի Հանրապետության և Արցախի բնակչության, լինելով Ռուսաստանի ճամբարում, խաղալով այդ կոմպլիմենտարիզմը, նստելով երկու աթոռների վրա, ոչ մի բան չի լինի, երկու աթոռը սենց իրարից հեռվածող երկու գնացքի վրա, որ կանգնես, կամ մեջտեղից կպատրվես, կամ կգնաս կմնաս տեղդ, այսինքն գնացքերից մեկը պետք է ընտրես, և սա արդեն, ասենք, ծուր վերջին վագոններ էլ, այլևս տեղ չկար, մի քիչ ուշացնեին, արդեն հնար չկար, գործընթացը իրականում վաղուց էր սկսել, մոտավորապես մայիս-հունիս ամիսներից, հունիսի վերջ, հուլիս, այսինքն ասեմ, ես հուլիսից գիտեի, որ այս այցը նախապատրաստվում է, ու գիտեի, որ գնում է, այսինքն այդ բավականին երկար գործընթաց էր, դե շատ լավ է։ Ուկրաինայում ինչպես ընդունեցին դա։ Հրաշալի փայլուն, որտեղ Ուկրաինայի համար սա, ես ասեմ, ուրեմն սա ասեցի, հա, այն որը որ բան ռացիոնալ գնահատական առանց վարթագույն փուչիկների, իրականում այցը շատ մեծ կարևորություն ուներ, նույնիսկ հիմա եւ նույնիսկ այս պարագայում, եթե դուք ուշադրություն դարձնեք, թե զուտ արողը կարգով ինչպես ընդունեցին Աննա Հակոբյանը, ինքը հիմնականում ոնց որ հիմնական կադրերում որ տեսնում եք, ինքը նստած է գլխավոր հյուրի, այսինքն Բլինքենի կողքը,
Եվ սա այնտեղ այն կողմից է Կուլեբանը եւ Բլինկենը հիմնական VIP հյուրն է ակնհայտ օրը։ Սա երկու մեսիջ կար այստեղ, մեսիջեր, որ Աննա Հակոբյանը հենց այնպես չի եկել, այլ ԱՄՆ-ի ոնց որ հովանու ներքոյա այցը, այսինքն ԱՄՆ-ն էս ամեն ինչի մասնակիցը։ Նու առնվազն Բլինկենը այդ արարողակարգային նստվածքով դա ցույց էր տալիս։ Եվ երկրորդը, սա բացի բուն միջոցառումից, Աննա Հակոբյանի այցը հիմնական նյուզմեյքինգներ ուկրաինական եթերներում, այսինքն ինքը իրոք հիմնական հարցներ։ Սա ա շատ կարևոր է, շատ կարևոր է այն պարագայում, երբ Ադրբեջանը փորձում է ռազմատենչ հայտարարություններ անել եւ ցույց տալ, ինքը բավական երկար փորձում էր ցույց տալ աշխարհին, որ Հայաստանը Ռուսաստանի բարեկամն է եւ մենք օրինակ հումանիտար օգնություն ենք ուղարկում Ուկրաինային, դրա համար մենք լավն ենք։ Այս գոնը, այս խաղակարտը դուրս եկավ Ադրբեջանի ձեռքից, որովհետեւ այս այցով հարցը փակվել է։ Այլևս խնդիր չկա, որովհետեւ անհրաժեշտության դեպքում շատ բաներ կարելի ասել եւ շատ բաներ կարելի անել արդեն, որովհետեւ ոնց որ ճանապարհը բացվել է։ Ինչը շատ կարևոր է, տեսեք, այցը նշանակում է, որ մեծ արևմուտքի ջանքերը Ռուսաստանի մեկուսացման հարցում տեղ են հասնում։ Իհարկե դրանում Ռուսաստանի ոնց որ հիմնականը Ռուսաստանն է ինչ-որ անում, բայց սա Ուկրաինայում գնահատվում է, որ ՀԱՊԿ-ի հիմնադիր երկիրը, ով ասենք ոչ մեկ չէր սպասում, հա, ու ուկրաինական մեդիա դաշտում ադրբեջանցիները ամսական միլիոնավոր եվրոներ էին ծախսում, որպեսզի հակահայկական այդ քարոզը տանեն հենց այդ տեսանկյունից, դե ֆակտո ստացվում է, որ Հայաստանը հետականչում ՀԱՊԿ-ից մշտական ներկայացին, հայտարարում է հայ-ամերիկյան զորավարժություններ, չնայած սրանք էլ էին վաղուց պլանավորած, բայց Աննա Հակոբյանը անձամբ տանում է հումանիտար օգնություն, Աննա Հակոբյանը մասնակցում է միջոցառմանը Զելենսկայի առաջնորդած, Աննա Հակոբյանը ընթացքում օգտագործում է պատերազմ բառը, և միևնույն ժամանակ ոնց ասեմ, հայկական դաշտը, նու այն ինչ որ իրանք տեսնում են, հա, բանով հեղեղված է հակառուսական թեմաներով, այսինքն սա Ուկրաինայում դիտարկվում է, որ իրանց պայքարը զուր չի, որ իրանց թշնամին հզոր չի, որ իրանց թշնամին այլևս չունի, ոնց ասեմ, նու դաշնակից չենք, բայց դե ասենք նույնիսկ այն մարդիկ, այն պետությունները, որոնք կողքն էին կանգնած, այլևս կանգնած չեն, և ամենակարևորը, որ սա Հայաստանն է, որտեղ մնացած բոլորը Բրեստում հիմա մասնակցում են զորավարժություններին։ Այ դա շատ հետաքրքիր է, Հայաստանն է։ Այո, ես նայում եմ, այսօր ես Պորտնիկովի հետ, Վիտալի Պորտնիկովի հետ հարցազրույց եմ ունենալու, վերջին շրջանում բոլոր համարա իր ելույթները, ընդհանրապես ուկրաինացիները շատ մեծ նշանակություն են տալի հենց որ Հայաստանն է։ Թվում է, թե մենք ասում ենք, հա, մենք փոքր երկիր ենք, ինչու պետք է դա այդքան կարևոր։ Դա Լևոն Ախտով տարապող, ինչու են կարևորում այդքան, որովհետև այդ փոքր երկրի պատմությունը Լևոն Ախտով տարապող հիմարներն են, մեկ է ժաշնակները, որոնք որ հատուկ քաղաքականությունն ա վարվել շատ երկար, ոչնչացնելու հայոց ինքնությունը, այսինքն խնդիրը որն է, այդ Մարգարիտա Սիմոնյանի «Գազար ներողություն զգուստը կնացի, в том числе моя нация», այդ շանախ հեղինակության խնդիրն է, այնտեղ չէ հեղինակությունը, չի, իրանք հատուկ նպատակային նշանակությունը ոչնչացնում են, հասկանում եք, երբ դուք նայում եք, ընդորում դա վաղուց է սկսվել ռուսական դաշտում, այնտեղ 19-րդ դարի սկզբից,
Բայց նույն այդ ժամանակահատվածում հայերը Մեծ Բրիտանիայի, նու բրիտանական կայսրության կամ ֆրանսիական համար կարևորագույն դեր էին խաղում եւ հայերը հանդիսանում էին ֆինանսական հոսքերի, այսինքն Կոնստանտինոպոլսից դեպի արևելք ֆինանսական հոսքերը եվրոպական ամբողջությամբ հայկական տարբեր ընկերությունների կամ այն ժամանակվա բաների ձեռքում էին, հա, այդպես իշուր մերչենդայզների, որ sense բարձրացան։ Սրա կարևորությունը շատ դժվար է չեղարկել արևմտյան աշխարհի համար։ Ես հաճախ որ ասում եմ, արևմուտքը հայերին է տեղ տալիս եւ Հայաստանի Հանրապետությանը որպես հայոց պետականության մարդ, ես դա ի նկատի ունեմ, որ արևմուտքում, քանի որ բանչի պատմությունը պարզ է, մի անգամ գրվում եւ վերջանում, այնտեղ չի խաղում, որ Ռուսաստանը անկանխատեսելի պատմությամբ երկիր է, չէ՞, ամեն մի ղեկավարը միայն նորից արտագրում է իր հարմարության։ Մեզ մոտը տենց չի։ Հիմա կարևորությունը Հայաստանի եւ հայ ազգի նույն Ուկրաինան գիտի։ Կներեք, իրանց պետականության ստեղծման օրվանից, նույնիսկ այն առաջնային, հա, որ ասենց փոջուր իշխանություններ, հայերը ներկա են եղել։ Նույն Աննա Հակոբյանը գնացել է Կիև, այդ Աննա Կոմենի, որը որ հայ է եղել, այսինքն այդ գրաֆիտիները հայեր են, որ կան Սուրբ Սոֆիայի բանում, եկեղեցում Կիևի, դուք Պադոլում հայկական եկեղեցի կա 1370 թվականին, այնտեղ շուտ 1200, ինչ եմ ասում, Մոսկվան էլ հիմնադրված չէր։ Սրա մասին է խոսքը, Ուկրաինայի համար, արևմուտքի համար, Լեհաստանի համար, հայերը տենց բան չեն էլի, Կազախ կիրգիզ չեն, ոչ ռուս են։ Հիմա տեսեք, դուք ասում եք, այո, ադրբեջանցիները ռիսկական գումարներ են ծախսում մեդիադաշտում ուկրաինական, որպեսի հակահայկական ինչ-որ տրամադրություններ ստեղծեն։ Եկեք մի հատ տեսնենք, անպայման ես ուզում եմ, որպեսի դա էլ լինի, որովհետև բոլոր այդ ինֆորմացիայի տակ եղել են մեկնաբանություններ, բա ուկրաինի ֆոսֆորային զենքի մասին է, բա ոնց մենք Ուկրաինային օգնում ենք նրանք։ Եկեք այդ ֆոսֆորային զենքի հարցը ես հիմա ձեզ ուղղեմ, դուք էլ պատասխանեք, խնդրում եմ։ Այսինքն, ես ինչու ասեցի այնտեղ հակահայկական, այստեղ էլ հակաուկրաինական, եւ ով է դա անում, եւ արդյոք դա հակաուկրաինական տրամադրություններ ստեղծելու համար է արվում, թե իսկապես այդ մարդիկ ֆոսֆորային զենք են տրամադրել եւ մենք դա չպետք է մոռանանք։ Ինչպես ասում են մեկնաբանություններում հայերը շատ։ Նախ շատերը։ Սենց ասեմ, որևիցե մեկը երբևիցե եւ ոչ մի անգամ ոչ մի ապացույց չի բերել ֆոսֆորային զենքի կիրառման։ Հոգեպես պատկերացնեք։ Տրամադրման։ Կիրառման։ Կիրառման։ Կիրառման ապացույց մենք չունենք։ Ուրեմն, եթե 44-ի ժամանակ եղել է ֆոսֆորային զենքի կիրառում, եւ դա թաքցվել եւ քողարկվել է, չգիտեմ ում կողմից։ Ուրեմն, թաքցնող եւ քողարկողը Հայաստանի եւ չէ, Հայաստան չէ, հայոց ազգի շահերից պետքա գնդակահարվի իր ընտանիքով հանդերձ, որտեվ քիմիական զենքի կիրառումը անխտիր, աներգբա եւ անհապաղ բերելու է Ադրբեջանին ամբողջությամբ պատժամիջոցների տակ մտցնելու։ Այսինքն, նորից եմ ասում, եթե եղել է քիմիական զենքի կիրառում, իսկ ֆոսֆորը քիմիական զենքը, ֆոսֆորը, ֆոսֆորային ռումբ ասածը, այդ որ կա սպիտակ ֆոսֆոր, ինքը քիմիական զենք, ինքը քիմիական զորքերով բանալ, եթե դրա կիրառման ապացույցը կա, վավերագրված, որ սա ապացույցը, սա ֆոսֆորա, բժիշկներ կան ստորագրած, որ այո, սա ֆոսֆորա, բան ասած, էլի, եւ դա չի տրամադրվել ինչ որ մեկին, Human Rights Watch-ին, Հելսինկյանին, պատերազմից 3 տարի անց, ուրեմն եթե դա կա եւ չի տրամադրվել, չտրամադրողների ամբողջ այս հիերարխիան պետքա գնդակահարվի մինչև վերջ, որտեվ իրանց պատճառով մենք հիմա այս վիճակում Արցախը, կամ ցանկացած բանով արդեն պետքա ծիծաղով վերաբերվի։ Հիմա ինչ վերաբերում է ֆոսֆորային ռումբերին, այդ նկարները, որ ցույց են տալիս, դա
հասարակ BM21 գրադի 122 մմ-անոց 9 M22S տիպի արկերն են, հրթիռներն են, որոնք, որոնց պարունակությունը ֆոսֆոր չի, թերմիտ է, ինքը տարածքները, մեծ տարածքների հրկիզելու համար, այո, իր մեջ թերմիտ է, դա ֆոսֆոր չի, այո, այդ թերմիտն էլ 2000 Ցելսիուս վառվում է, ջրով չի հանգում, այո, մաշկի վրա տենց որ ընգնում է մինչև ոսկորը կվառի, բայց դա սպիտակ ֆոսֆոր չի, սա մեկ, ուրեմն ես կողմ, ուրեմն հայտարարությունը դրա մասին եղել է ինչ-որ վարգոնզոներից մեկի կողմից, այսինքն ռուսական, հիմա բոլորս գիտենք, որ պրոպագանդիստական ինչ-որ բան է, հետո դրա մասին գրել է այն սրիկան, Սարիկը, որը իրան դրել է բանի տեղ, ռեժիսորի տեղ, Սարիկին պատասխանել է Զելենսկին, անձամբ, ախր հասկանում եք, կա, այդ մեկ, ինչա պատասխանել, պատասխանելա, ու դու ապուշ չես, մենք տենց բան չենք կարել, այդ ժամանակա ատվածում, Ուկրաինայի ներքին գործերի նախարարը, ով որ նաև հետևում ամբողջ արտագնա այդ բաներին, տրանսպորտային բոլորը, դու Մաքսատան ղեկավարը սահմանային զորքերը իրարամնտան ծնտակ, Արսեն Ավակովն էր, Ավակովի անձնական, եթե հիշում եք, Արսեն Ավակովը պատերազմի ժամանակ մի քանի ռադայի պատգամավորի ոնց որ կները գյամերը քաշել է սխալ հայտարարությունների համար եւ անձամբ, քանի որ ինքը անձամբ հետևել է այդ ամեն ինչին, կա, ես իրան հավատում եմ, այդ մարդը ասում է, որևից է զենք զինամթերք, զենք զինամթերք, չի գնացել, հիմա ինչ վերաբերում է բուն ֆոսֆորին, ժողովուրդ 1.5 տարիա պատերազմ է, ինչ ասես օգտագործում են, ֆոսֆոր ունենային չէին օգտագործի, հա, ինչի մասին է խոսքը, էսենց, պլյուս, ախր այդ ֆոսֆորը նենց չի, ինքը ահավոր այդ սպիտակ ֆոսֆորը, ահավոր վտանգավոր բանը, իրան քիմիական զորքերն են օգտագործում, հա, իրան ասենք հատուկ օգտագործման ձև կա, հետո այդ որ ցույց էին տալի կադրերը, դա ռումբ չի, ռումբը սենց գալիս է, անգնում է, վառվում է, հիմար խոսակցություն է, այսինքն պրակտիկորեն մենք ֆոսֆորի կիրառում չունենք, չգիտենք դրա մասին, չի եղել է տենց բան, ցանկացած անձնավորություն, ով խոսում է ֆոսֆորի մասին, ինքը մեծ հավանականությամբ կամ հիմար է, մնացած ռուսական պրոպագանդայի տակ, կամ մարդը, ով կատարում է պատվեր, որովհետև հայ-ուկրաինական հարաբերությունների ոչնչացումը, վատ տարածումը անմիջականորեն բխում է Ռուսաստանի շահերից, իսկ այն ինչ որ բխում է Ռուսաստանի շահերից, վնասում է հայոց պետականությանը եւ հայ ազգի անվտանգությանը։ Շնորհակալ եմ այս պատասխանի համար, պարզաբանման համար, հաջորդ թեման։ Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Գալուզինը անդրադարձել է հայ-ամերիկյան զորավարժությունների հարցին եւ 10-ին տված հարցազրույցում ասել է, որ Ռուսաստանը զգուշացնում է իր գործընկերներին, ասում է, մենք ոչինչ չենք թելադրում ոչ ոքի, բայց մեր գործընկերների ուշադրությունը հրավիրում ենք այն փաստի վրա, որ ՆԱՏՕ-ի հետ մերձեցումը դժվար թե որևէ մեկի համար դրական արդյունքների կբերի, եւ ասում է, հայերը իմաստուն ազգ են եւ իրենց հետեւությունները կանեն, այստեղ մենք գործ ունենք պարս սպառնալիքի հետ, այստեղ մենք գործ ունենք մի պատմություն պատմեմ, հա, իմ բաներից, այսինքն մանկական հիշողություններից, պապիս էր պատմում, վանեցի, ասում է, իրավիճակա, մեկը գալիս է հյուր, ասում է, մեղրա դրած սեղանին, ուտում է, հետո մի քիչ էլ են մեղրում, մի քիչ էլ է ուտում, հետո ասում է, ինձ ջուր տվեք, այս բանը, ասում է, չեմ տա ջուր, ջիգարդ կվարի, ասում է, դու տուր, ես տենամում կվարի, հիմա խնդիրը հետա էլի, Ռուսաստանը որպես, խոսել ենք սրա մասին արդեն, Ռուսաստանը որպես գերտերություն կամ ինչ-որ հնարավորություններ ունեցող տերություն, այլևս գոյություն չունի, ինք կարող է դեռ վնաս տա, ինք կարող է, չգիտեմ, եւս 1 միլիոն մարդ հավաքի տանի Բախմուտի տակ սարքի արտանյութ, ինք կարող է այսինց գոր գրա, կարա նույնիսկ փորձի Հայաստանում ինչ-որ բան անի, կարա ինչ-որ իր զորքերի մի մասը, կամ զորքերի չէ, կամազների մի մասը տա վրեն վինգերած են, որ
չեն ալարել են մաքրեն ադրբեջանցի միատել հարտարազմի հրահրի կարա հրահրի պատերազմ բայց ինքը վերջացել է այսինքն սա նույնիսկ լուրջ ընկալել պետք չի որովհետև անկախ դրանից իրենք ինչ են ասում այդ ոնց որ գործընթացը սկսվել է այս ասել չասելը կապ չունի Զախարովայի փռշտոցները այդ որ Փաշինյանի վրա ինչ որ անհասկանալի կերպ կոպիտ բանս երբ հարբած է եղել դենց ախոսած է այս ամեն ինչը այս հերթականությունը այսինքն այս շղթայական ռեակցիան գնում է իր կառավարելը այլևս հնարավոր չի հիմա ոչ մեկ այս շղթայական ռեակցիան չի կարա կասեցնի ոչ մարդիկ ովքեր մաշվում են ասֆալտի վրա եւ պահանջում են Նիկոլի հրաժարական ոչ մարդիկ ովքեր Facebook-ում գոռում են որ Նիկոլը իրանց սրտի լարթի եւ բլար մնացած օրգանների վարչապետն է ոչ մեկ այս գործընթացի վրա ազդեցություն չունի ո՞ր գործընթացի Ռուսաստանի ոչնչացման եւ Հայաստանի որպես պետականություն Ռուսաստանի ազդեցության գոտուց դուրս գալու նույնիսկ ինչը սիրելի Մհեր Գրիգորյանն ու Վահան Քերոբյանն չեն կարող սրավարը ազդել, չնայած իրենք մեծապես նպաստում են Հայաստանի միջին խավի ձևավորման ուշացմանը եւ ոչնչացմանը, մարդիկ արդեն Wildberries-ի դեմ դուրս են գալիս փողոցներ, հա։ Այսինքն նույնիսկ իրենք չեն կարողանում ապահովեն, հա, ինչ որ մի բան, չնայած այսօր Մհեր Գրիգորյանը ընդունում է բան այդ Ռուսաստանի ԶԼՄ-ների, ասենք այդ երկրում ԶԼՄ չկա։ Համաշխարհային ԶԼՄ-ի վարկանիշով Ռուսաստանը Զիմբաբվեից ներքև է, թե ում է ընդունում Մհեր Գրիգորյանը, ես չգիտեմ։ Այսինքն նույնիսկ այդ մակարդակով իրենք փորձում են մեծարել, փշի-փշի անել, դա անիմաստ է։ Որովհետև տարբերություն չկա։ Դուք ինքնաթիռից կլարեիք դրանց հետ, թե կընդունեք։ Շղթայական ռեակցիան գնում է։ Այս շղթայական ռեակցիայի ընթացքում ամենակարևոր գործընթացները տեղի են ունենում ոչ թե Հայաստանում, այլ վայրերում, հա, այդ թվում Կիևում, այդ թվում Վաշինգտոնում, այդ թվում Բրյուսելում։ Լավ, ինչպես գնահատել Գալուզյանի այս հոխորտանքը։ Մենք ունենք Ա տարբերակ։ Էլի եմ ասում, բանա մեռնում է, խրխրում է։ Այսինքն սա ռուսական կայսերական մտքի, ռուսական կայսերական նկարտումների, չգիտեմ, ռուսական կայսերական սպասումների խրխրոցն է, մեռելա խրխրում է։ Լավ, եկեք նայենք տեսնենք, ես այստեղ ասեցի, որ Ադրբեջան, դե բոլորս էլ գիտենք, որ Ադրբեջանը ակտիվորեն ցուցադրաբար տեղեկություններ է տարածում, որ ահա, ահա, հեսա ինքը հարձակվելու է կամ Արցախի վրա, կամ Հայաստանի վրա, կամ եւ Արցախի եւ Հայաստանի վրա, չէ՞, անթադ ինքնաթիռներ են ցույց տալիս, որ զենք է բերում, անթադ ինչ որ հայտարարություններ են անում։ Պետք է արդյոք դիտարկել սա, որ Ռուսաստանը Ադրբեջանի Ալիևի միջոցով մեզ վախեցնում է կամ իսկապես դրդում է Ադրբեջանին պատերազմի։ Հարցս էսպես ասեմ, ինչից է կախված Ալիևը նոր պատերազմ իսկապես կսկսի, թե սա վախացնում են մեզ, մի խոսքով։ Ռուսաստանի գործուն, Ալիևը կսկսի թե չէ եւ Ռուսաստանի գործուն այստեղ։ Եթե Ալիևը սկսեց Արցախում, դա կնշանակի, որ ինքը ստիպված է լինել ռուսներին դեղից հանել, դա կնշանակի, որ ինքը Ռուսաստանի հետ պետք է գնա կոնֆլիկտի, ինչին ես չեմ հավատում, որովհետև Ռուսաստանը իրան խիստ անհրաժեշտ է, ինչպես եւ ցանկացած տոտալիտար ռեժիմի ղեկավար, ինքը հասկանում է, որ քանի ինքը այլ տոտալիտարների հետ լավ է, ինքը գոյություն ունի։ Հենց որ իր հարևան տոտալիտարի հետ ինքը գոյությունն ու հարաբերությունները շեղեց, ինքը դառնում է արևմուտքի համար հեշտ թիրախ։ Հիմա ինքը պաշտոնապես, գրեթե պաշտոնապես հայտարարում է, որ մենք Ադրբեջանի վրա չենք ճնշում գործադրում եւ իրան պատժամիջոցների տակ չենք մցնում, որիպեսզի ինքը չանցնի Ռուսաստանի ճամբար։ Արևմուտքից գրեթե բացի բաց դրա մասին խոսում են, այսինքն տողերի արանքը որ կարդաս between lines կոչվածը, հա, կտեսնես որ իրանք են ասում։ Նայել դրանով շանտաժ է անում, ասում է, տես ես կգնամ, այ հանգարտ մի բան չանես։ Շանտաժը որն է, հիմա եթե ինքը մտավ Արցախ, դա նշանակում է, որ ինքը ամբողջությամբ զրոյացնելու է Ռուսաստանի վարկանիշը արդեն Արցախում,
եթե զենքով, զորքով, զրահով մտավ։ Այսինքն Արցախում արդեն սկսվելու է պատերազմ, պարզ է, որ արցախցիները, ինչպես 88-89 թվականի հետ ալկաշ բալալայշիկների ձեռքերից զենքը վերցնելու են, իրենք կռվեն, ու այդտեղ հայտնի չի, թե ինչով կվերջանա, որքան էլ որ Ալիևը վստահ է իր ուժերի վրա, որովհետև 88-ից մինչև 94 թվական ինչ որ նենց չէր, որ առանձնապես մենք շատ մեծ առավելություն ունեինք իր նկատմամբ, Արցախը իրականում այո շրջապակման մեջ այո կռվում էր, բայց գերազանցող ուժերի դեմ նենց վատ չէր կռվում, լավ է փրթել էր Ադրբեջանին։ Հիմա սա մի կողմ դրած, ինչ վերաբերում է Հայաստանի վրա հարձակմանը, ես սենց եմ պատկերացնում, որ եթե Հայաստանը հայտարարում է և անում է, այսինքն սկսում է արդեն բաներ, զորավարժություններ ԱՄՆ-ի հետ, որը 1-2 օր անց չէ՞ երկար, գոնե որ այդ ընթացքում հարձակվել Հայաստանի վրա մի տեսակ շատ ինքնավստահ, նույնիսկ ցնորված Ալիևի համար, չնայած ինքը այդ երկաթե բռունս բան սենց բաներ է անում, Հայաստանի վրա հարձակում իրեն ոչինչ չի տա, սենց ասում, ընդհանրապես ոչինչ չի տա, ընդհակառակ ինքը կարող է շատ ավելի շատ բան կորցնի, որովհետև այդտեղ արդեն կարող է, մերոնք ասեն, դե եթե սահման չկա, չկա, ուրեմն սահմանը անցնում է կարվաճարի մեր ուզած տեղով, իսկ այնտեղ մեր ուզած տեղն է գալիս է կպտում Արցախին, ասենք կարվաճարը, որ մաքրեն մինչև Արցախին, ինչ անելու, մղկը տալու է, ինչ պետք է անի, այսինքն պատերազմը միշտ այնպիսի մի գործողություն է, որտեղ դու ինքը սենց ասեմ էլ այդ էմոցիաների վրա, որը ունի Ալիևը, պատերազմ սկսելը սխալ է, ինքը բերելու է պարտության, նույնիսկ չի, որ սխալ է, մեր տեսանկյունից իհարկե սխալ է, որտեղ մարդիկ մեկը զոհվելու են, առնվազն մեր կողմի շատ մեծ ափսոսանքով եմ դա ասում, բայց ամեն դեպքում այս իրավիճակը, որը ստեղծվել է, այս քաղաքական մեծ ալիքը, որը բարձրացել է նաև ԶԼՄ-ներում արևմտյան, իրան թույլ չեն տալ ինչ որ կերպ բան անել, նույն Թուրքիայում հայտարարությունները, իրանց ազգային ժողովի նախագահի հայտարարությունը այն մասին, որ այո, մենք ուժեղ ենք, որպիսի կարգավորենք վիճակը, բայց դա պետք է լինի խաղաղությամբ, դա մեսիջ էր, ընդ որում այդ հնչել է երեկչի առաջի օրը և հնչել է Թուրքիա-Ադրբեջան ինչ-որ սենց պարլամենտական քննարկման ժամանակ, այսինքն մի քանի տեղ վերցրել են իրանք, թուրքերը, ադրբեջանցիք վերցրել են, ենք առաջի մասն են ասել, բայց այդ մարդը երկար է խոսել, երկար ասած այդ ֆրազան իրենք կիսատ են դնում, իսկ ֆրազան սենց է, մենք բավականին ուժեղ ենք, որպեսզի այս հարցը կոպիտ ասած թուրքական դար, թուրքական դար ստեղծենք, բայց այս ամեն ինչը մենք այնքան ուժեղ ենք, որ պետք է անենք խաղ ճանապարհով, իրամոց սենց է ավարտվում ֆրազան, այսինքն ինքը Թուրքիայից էլ չունի, հա, ես հիշեցնեմ, որ ամսի 1-ին Բլինկենը զանգել է, զգուշացում արել, այնուհետև Ամերիկայի Միացյալ Նահանգների համարժեք, հա, գլխավոր շտաբի, իրանց մոտ դա այլ կերպ է կոչվում, գլխավոր շտաբի պետը զանգել է իր պաշտոնյա գործընկերոջը, Թուրքիայում ասել է, էլի ձեզ խելոք պահեք, այսինքն ստեղ այս ամբողջ խաղի մեջ, հետո Բլինկենը վերցնում է Փաստացյան Հակոբյանին, ես ինձ մոտ խիստ կասկած կա, որ Բլինկենի այցը Կիև մոտ 30%-ով պայմանավորված էր նրանով, որ ինքը պետք է գար ու կոպիտ ասած Աննա Հակոբյանին մտցներ այդ բանի մեջ, տուսովքի մեջ, այլ կերպ ասած արևմուտքը հենց նույն Բլինկենի, դուք Բլինկենին եք նշում, որովհետև դերը փոխվել է, տեսեք Գրեզնիկովն էլ, որը Մեծ Բրիտանիայի հետ էր համագործակցում, Ուկրաինայի պաշտպանության նախարարը, եթե հիշում եք Բորիս Ջոնսոնի ժամանակ, ասենք Բորիս Ջոնսոնն էր ամենամեծ օժանդակություն ցույց տվողը, Գրեզնիկովը ոնց որ Մեծ Բրիտանիայի հետ էր աշխատում, հա, Գրեզնիկովն էլ փոխվեց և փոխվեց, եկավ նոր մարդ, ուկրաինական մամուլը իրան գնահատում է որպես ավելի շուտ Ամերիկա մետ, որտեվ Գրեզնիկովը Բրիտանամետ էր մեծ ասում, ամերիկյան ազդեցության, հա, ինքը հենց ամերիկյան ազդեցության տակ գտնվող է և ամերիկան մեծ ընտրություններին ընդառաջ 24 թվականի Բայդենի ընտրությունների, ինքը
բոլոր հարցերը վերցնում է իր անմիջական, որը կարողանում է, իր հարցերը վերցնում է իր ոնց որ ուշադրության կենտրոնում։ Այսօր արդեն Հնդկաստանում խոսել է այն մասին, որ Հնդկաստանը որպես գլխավոր երկիր, ողնաշար երկիր, ներգրավելով Սաուդյան Արաբիային և Միացյալ Արաբական Էմիրություններին, նոր մի տարածաշրջանային անվտանգային, ու անվտանգային չէ, նույն իրականում տնտեսա անվտանգատնտեսական, ոնց ասեմ, տենց, ոբշիմ, economic security, նոր մի բան ուզում ստեղծի, գոտի, ընդ որում այս, եթե Սաուդյան Արաբիայի թագավորը ջիքսանում է, Հնդկաստանում է և դա անդեղ է քննարկվում, ապա Միացյալ Արաբական Էմիրություններում գտնվում է նաև այս պահին Արարատ Միրզոյանը, և այս ամեն ինչը բավականին հետաքրքիր մեծ պազլ է, Հայաստանը կարևորագույն դեր է ստանում, և սրանից փախչել չի լինի, ես հասկանում եմ, որ Լևոն Ախտով տարապողները, մարդիկ, ովքեր այդ բանի պես են մտածում, կոլխոզի նախագահի են, որ կենտրոնից դե փողը կգա ու կգա, ինչ կաճի-կաճի, հարցնող չկա, կարևորը, որ ինձնից հարց ու պատասխան չլնի, հա, այ մարդիկ Հայաստանում շատ հաճախ ցավոք սրտի նաև կառավարությունում տենց են աշխատում, այն որ լավ է, էլի Մոսկվան կա, ինչ եք բանանում, Մոսկվայի ստանդարտով թողել, ինչի՞ չեք թողում էսի արտադրենք, դե թող Մոսկվայի ստանդարտն է, հավես չկա, այս կարգի բաներ են, նույն պաշտպանության նախարարությունը մինչև ասենք այս վերջի ժամանակները, ինչի ոչ մի բան չէր անում, որովհետև կար Մոսկվայի ստանդարտ, և մարդիկ դրած, ես իմ 42 թվականի հրամաններով են առաջնորդվում, 1942 հասկանում եք, այս ախտը, որ պետք է դուրս գա, որ Հայաստանը պետք է գնա ամբողջությամբ արևմտյան մոդելի մեջ, տնտեսության, անվտանգության, կրթության, բոլոր այդ ստանդարտները, այն որում կրթությունը չգիտես խիսախ գնում են, ասում են, կրթությունը տեսեք ինչ անում, այս մեր երեխեքից գեն սարքում, տղեք, այդ տենց չի, տենց, որ դուք պատկերացնում եք, այն կրթական համակարգը, որի մասին, որ դուք խոսում եք, այդ նրանից է, որ ոնց որ նենց է ստացվում, որ երևի կառավարությունը, ու լավ անցած լինի, այդ ինչ-որ թողենք այդ թեման, չնայած այդ լուրջ թեմա է, մենք միայն պետք է խոսենք կրթական համակարգի բարեփոխումներից, որովհետև մենք լեզու պետք է սովորացնենք երեխեքին, լեզվի փոխարեն, իրոք լեզու, լեզվի փոխարեն ռուսերեն են սովորացնում արա, ում ա պետք ռուսերեն, ախր ռուսական նույնիսկ գիտական հոդվածներ չեն տպագրվում արդեն Ռուսաստանում, մեր երեխեքին պետք ասենք անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, ռուսերենը ինչներին ա պետք, ոչ մեկ ինձ չի կարողանում բացատրել, մինչև հիմա ոչ մեկ, ոչ մի պատգամավոր, մեջը բան չի գտել, Ժաննա Անդրեասյանին կան չի ասի, այ տիկին, ինչի համար ես հանում ռուսերենը որպես լեզու դպրոցներում, ում համար, որ ինչ իմանան, գնան դառնան բան, վատնիկ, հա, զոմբի, ում ա պետք էդ ռուսերենը, որ երեխեն Դոստոևսկի չի իմանա, ինչ ա լինելու իրա հետ։ Պարոն Սարգսյան, վերադառնանք ուրեմն այդ Ալիևի ամեն կերպ բացատրելը, որ պատերազմ է սկսելու, և դուք ասում եք փաստորեն, որ Միացյալ Նահանգները ամեն կերպ ցույց են տալիս, որ նրանք իրենց ուշադրության կենտրոնում են պահում այն ամենը, ինչ կատարվում է այստեղ։ Եվ այս կոնտեքստում, երբ որ Փաշինյանը ասում է, որ այդ իր հայտնի ես վերջին հարցազրույցի մեջ, որ Ռուսաստանը կարծես դուրս է գալիս կամ դուրս է գալու, էլի կիսատ պրոտա ասում, բայց հա, դա ոնց որ թե արդեն ուրվագծվում է, այսինքն դուք կարծում եք, որ դա արդեն ուշ է, որ Ռուսաստանը դուրս է եկել մոտավորապես 16 թվականին, լուրջ էլ է, եթե 16 թվականին դուրս է եկել 2020 թվականին, ինչ է տեղի ունեցել, 2020 թվականին ինքը վաճառել, ու ասենք 11 թվականին պայմանավորվածությունները ձերկաբերում է, 16 թվականին Ադրբեջանի հետ ստորագրվել է, 2020 թվականին Ադրբեջանը ասել է տուր, փողը տվել եմ տուր, ու Ռուսաստանը մինչև հիմա փորձում է Զանգեզուրին կտրի տա Ադրբեջանին, ինչը պարզ չի, ասենք ժամանակ առ ժամանակ ռուսական այդ ալկաշ բալալայշիկները վեր են կանում Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոմատներով, գնում ինչ-որ ճանապարհի վրա կանգնում են, ես իմ ինչ են անում,
Երեք ինֆորմացիա եղավ, ճիշտ է, չեմ կարող ասել ճիշտ է թե չէ, որովհետև դե քաղաքական գործիչ Արման Բաբաջանյանը ինֆորմացիա տվեց, որ փաստորեն Ռուսաստանը Լաչինի միջանցքն էլ է, չեմ ասում Ռուսաստան, Լաչինի միջանցքն էլ է վաճառված։ Հա, հետո ինչ։ Ոչ միայն Զանգեզուրով պարտավորություն ունի Ռուսաստանը Ադրբեջանի առջև, այլև Լաչինի միջանցքի շուրջ այս ինչ-որ տեղի ունենում, հենց այնտեղ տեղի չի ունենում։ Այլև Լաչինի միջանցքը, ասենք, հայտնի է, չէ, Փաշինյանը ասեց Արցախի իշխանությունները առանց մեզ տեղեկացնելու դե ֆակտո տեղյակ պահեցին, որ Լաչինի միջանցքը դուրս է գցա։ Հա, հիմա ինչ-որ մի բանի դիմաց վաճառված է, բայց վաճառված է, հետո ինչ։ Հա, ինչն է ձեզ զարմացնում, ժողովուրդ, դուք, ես մինչև հիմա չեմ կարող հասկանամ, ինչ-որ մի դրվակ կա պատմության մեջ, ինչ-որ մի դրվակ ապացուցված ոչ թե ռուսական հեղինակներով, ոչ թե լացակումած ողբանվակ Օսիպ Մանդելշտամների կամ Վալերի Բրուսովների հիմար ոտանավորներով, ինչ-որ մի դրվակ կա, որ ռուսները ինչ-որ մի լավ բան հայերի հանդեպ արել են։ Այս տարի առաջի հայոց ցեղասպանության 245-ամյակն է, Ղրիմի հայության ցեղասպանությունը, որը իրականացվել է Եկատերինա II-րդ, իր սիրահար, յուր սիրահար Պատյոմկին և մեծ ընտանիք Սուվորովի կողմից։ Հիմա հարց, Ֆեոդոսիայում եղել է ավելի քան 40 եկեղեցի և վանք, նույնիսկ Օսմանյան կայսրության ժամանակ։ Այդ Ռուսաստանը, որ Թեոդոսիան վերցրել է, հիմա խիա 3 հատ մնացը, 3-ից 2-ն էլ, որոնք հլա ասում են, որ հայկականն է, բանն են, ուղափառն է տված ռուսական։ Հիմա կարակ բացատրեք ձեր եղերները ով արե, որ մի հիմար անասունն է, ստեղծ է այն լեգենդը, որ ռուսները հայերի համար որևէ մի լավ բան արել են, կարակ բացատրեք։ Չասեք բոլշևիկները Երևանը սարկել են, բոլշևիկները ուզում էին, ասեմ ձեզ, բաց ինֆորմացիա, առաջի ատոմային ռումբի տրակոցը անեին Երևանում, գիտեք, Հրազդանի կիրճում, գրեթե ստորագրած է եղել, բանն է, այդ բան են, որ այդքան չեք սիրում, Միկոյան, բան իրանք են համոզեցրել, ոնց կլինի քաղաքը վարի գնա։ Այս կոնտեքստում հիշեցնենք, որ Ալեն Սիմոնյանը ասել է, չի բացառել Ռուսաստանի Ադրբեջանի համագործակցությունը այն ամենում, ինչ որ կատարվում է Արցախում, և ասել է, այն սուբյեկտը, որը պետք է պաշտպանի Արցախի ժողովրդին, այսօր նրան շրջափակման մեջ է պահում, նկատի ունենալով Ռուսաստանին։ Արդեն փաստորեն Ալեն Սիմոնյանն է այդ մասին։ Ալեն Սիմոնյանը իրականում սահմանադրության չուտինի առաջի դեմքն է ստացվում, որտեղ գործնականում, հա, որտեղ պարլամենտական հանրապետությունն է, մեր պետությունը։ Սա պաշտոնապես հայտարարություն է, որ ռուսական նավի հետևից գնում է ամբողջությամբ Ռուսաստանը։ Ես շատ մեծ ցանկություն ունեմ ուղարկելու այդ նավի վրա նաև բոլոր ռուսամետ ուժերին, որպեսզի մենք միանգամից ձերբազատվենք։ Ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր համարում են, որ Ռուսաստանը լավն է և Ռուսաստանի հետ բան չի կարելի, ուրեմն չի կարելի հարաբերություններ վատարացնել, պետք է լավ լինել, ուրեմն տեսեք, նստում եք, գազն են հիշեցնում, հա, նստում եք ինքնաթիռ, գնում եք իջնում եք ցանկացած ռուսական քաղաք, առաջի ինձ Մուսարից հարցնում եք Վայենկամատը իրենց որտեղ է, գնում եք, գրանցվում եք ու մեկնում եք դեպի Բախմուտ, Ավդեևկա, Ռաբոտինա, մենք էլ ես կողմից տղեկին խաբար կանենք հայկական լեգիոնի, կասենք դուք որտեղ եք, դուք ասենք լավ, այդ պատիվը ձեզ կտանք, դուք մեր ձեռներից կսատկեք ընդեղ, ու դրանով կպրծնենք, պրոստ դրանով կվերջացնենք, ինչքան ռուսամետ կա, կոչ եմ անում, նստեք, գնացեք, մերեք ընդեղ, պրծնենք ձեզանից։ Լավ, մինչև տեսնենք Երևանում ինչ է կատարում, Երևանում քաղաքային իշխանություններ են ընտրում, դեռ վերջացնենք այս ամբողջը, ինչ ունենք, եկեք ամփոփում ենք, ուրեմն Ադրբեջանը պատերազմ է, պատերազմով մեզ անընդհատ, մեր ուղեղը, մեր մենք անընդհատ մարդ։ Հա, մի բան էլ ասեմ, իրականում շատ կարևոր է մի բան, որովհետև մեր դաշտը կերավ այդ պատերազմը սպունգի պես, այդ պատերազմի բաներ, այդ ռուսական, այդ հայտարարությունը, հա, սպառնում են անընդհատ, հայ հասարակությունը չհասկացավ,
Աննա Հակոբյանի այցի կարևորությունը Կիև։ Ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Դրանից կարևոր բան չի եղել այս վերջի երևի 6-7 ամսվա մեջ։ Ուղղակի չի եղել։ Այդ ամենակարևոր իրադարձությունն է։ Այդ ճառը, որտեղ որ ինքը նստած է եւ Ուկրաինայում Ուկրաինայի նախագահի առաջիտի կնոջ կողքին եւ ներկայությամբ խոսում է Արցախից, Արցախի շրջապակումից, Արցախի 30,000 երեխայից։ Այդ դրանից կարևոր բան չի եղել, որովհետև գույություն ունի իհարկե ՄԱԿ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ՄԱԿ-ի գերագույն ասամբլեա, դրանք բոլորը խորհրդատվական են, դրանք որևիցե կապ չունեն իրականության հետ, հա, բայց այն ինչ կատարվում է Կիևում, Կիևում օրինակ բան կա, Ռամշտայնը, Ռամշտայնի ֆորմատը այսպես կոչված, որը Ուկրաինայի անվտանգության ֆորմա, ինքը ոչ ֆորմալ բան է, ինքը ուղղակի հավաքվել էին ամերիկյան բազայում Գերմանիայում ու որոշել էին, որ մենք պիտի Ուկրաինային օգնենք։ Սա ինչ է։ Սա էլ է ոչ ֆորմալ մի պլաշետկա, բայց որտեղ գալիս են մարդիկ, ովքեր չեն վախենում գալ մի մայրաքաղաք, որը ռմբակոծվում է, հասկանում եք։ Այ Աննա Հակոբյանը, որ այնտեղ էր, Կիևը ռմբակոծվում էր հրթիռներով։ Ոնտեղ էt առաջին տիկինները եւ առաջին տիարները նստած էին։ Ասենք դա նորմալ է, չէ՞։ Էդ են մարդիկ են, ովքեր չեն վախենում, էդ են մարդիկ են, ովքեր կամ ու կացի մեջ չեն, էդ են մարդիկ են, ում համար ամեն ինչ միանշանակ է, միանշանակ է, կա սրիկա Ռուսաստան կամ մնացած աշխարհ։ Հիմա էդ ֆորմատի մեջ Աննա Հակոբյանը գնում, ասում է, ես եկել եմ, բայց ընդեղ էդ սրիկա Ռուսաստանի բարեկամը կա, որ 30,000 երեխա սոված պահում է։ Ալեն Սիմոնյանն էլ ասում է, ինքն էլ է դա անում։ Ահա, ստերից ասում է, տեսեք, նա ով մեզ պետք է պաշտպաներ, ինքն է պահում շրջափակման մեջ։ Այո, իրականում սա էր ամենակարևորը, ոչ մի կարևորություն չկա, հա, որ 8-ը տանկ եք ցույց տալի ժողովուրդ, գեոլոկացիայով 8-ը տանկ եք ցույց տալի, որոնք Սիսիանի ուղությամբ քշում են Նախիջևանից, տղեք դուք սարերը տեսել եք այդտեղի, այդ 8-ը տանկը այդ սարում ինչ պետք է անեն, այս նեղ մի բան ճանապարով գան դեպի Սն, լավ է։ Համենդպես ճշմարտության համար ասենք, որ մեր բանակը պատրաստվում է, պատրաստ է։ Ես ասեմ ինչա, ստեղ բենակ բանակը չի, ստեղ հասարակությունն է պետք, տեսեք ինչն է, այնտեղ ոչ միայն պատրաստվում են, սաղ են, որ վատ բառը, բայց կատաղած են, մուռ ունեն հանելու, սաղ գիտեմ, որ 44-ը արդար չէր, իրանց ծախել են, դավաճանել են, իրանք մեղավոր չեն եղել։ Հիմա հանգարց մեկը մի ինձ հրամանտա, որ այդ մարդիկ մտածեն, որ կարող է էսել է տենց մի տեսակ, հիմա մի հրամանատարը լինի, որի վրա գրած չլինի ռուսկի վայեննի կարաբլի ձիկոյ, ու դա կարող է չանեն այդ հրամանը, ստեղ արդեն այն տիպի կատաղացությունը, ախր ադրբեջանցիք չեն հասկանում, արա այս ազգը 6,000 տարի է կա տենց որպես հայ, հա, ու նենց չի, որ դու մեր առաջի պրոբլեմն ես, այ հորդ։ Դե Գալուզինն էլ ասում է, իմ աստուն ազգի է։ Այդ բանն էր, այդ արտգործնախարարը, փոխնախարարը, որ ասում է, տեսեք, ՆԱՏՕ-ի հետ հանգարց եթե մերձենակ, դժվար թե ձեզ համար դրական արդյունքներ կլինեն։ Այդ են Գալուզինը, որ ասում էր 97 թվականի սահմաններին ՆԱՏՕ-ն պետք է հավաքվի գնա։ Չգինեմ, ինչ որ մի տենց հիմար ընդեղ չեմ կարող ասել։ Չէ, մի խոսքով ասած էական չի։ Մի խոսքով ուրվագծեցինք այս ամենը, մի կողմից ուրեմն Ադրբեջանն է հոխորտում, մյուս կողմից Ռուսաստանն է սպառնում, մյուս կողմից Միացյալ Նահանգները եւ այս ամբողջ իմիջալուց այս Արցախի հետ կապված երևի ոչ ոք դեռ չի հավաքել, բայց իմաստունի մի հատ հավաքենք, տեսնենք որ երկրներում, ինչ ատյաններում խոսվեց Լաչինի ահռելի է, հսկայական է, որը մենք սենց ասում անցնում ենք, ասում անցնում ենք, ուշադրություն չենք դարձնում, բայց եթե մենք այդ աշխարհագրությունը մի հատ փորձենք եւ տեսնենք որտեղի ինչ, մենք կտեսնենք որ այո, ուշադրություն կա, ես չեմ ասում պետք է թմրեցնել զգոնությունը, զգոն չլինել, ոչ, զգոն երևի թե պետք է լինել, բայց զգոն պետք է լինի, պատրաստ պետք է լինի, բայց պետք է հասկանալ որ ախր դա ավելորդ վախերից համենայնդպես այն ինչը սերմանում են այդ վախը, ես միշտ ասում ժողովուրդ, դուք որևիցե մեկը չեք կարողանում ինձ ապացուցել,
որ պատերազմը ավարտվել է։ Լրագրողներ զանգում են, պարոն Սարգսյան, պատերազմ կլինի, ասում եմ, երբ ավարտվեց ձեզ։ Այո, մենք շարունակում ենք գտնվել պատերազմի մեջ, գոնե այդպես ասենք, որպեսի հայելի ասենք, այնինչ չի գա, յանի լավ ավարտվել է ու տենց հա կրակում են։ Վերջին հարցը Երևան, Երևանում ինչա կատարվում, քաղաքային իշխանությունների ընտրություններին պատրաստվում, որից դուք դուրս եկաք եւ երևի թե դա ձեր դրական եմ ես համարում, չգիտեմ, բոլորը շատ ասում են, ախ ինչու, բայց ես չգիտեմ, դրական էր թե վատ որ դուք դուրս եկաք, ինչ ենք մենք տեսնում, հանրահավաքներ են, դուք մի հպանցիկ ասացիք, կեսը էս են ասում, կեսը էն են անում, ինչ է կատարվում։ Հա, եւ Միկա Բադալյանին են ձերբակալում, եւ չգիտես ինչու Ռուսաստանը մի հսկայական աղմուկ է բարձրացնում այդ թեմայով։ Դե իրան ճախպն, հա, հատուկ էլ ձերբակալվել է, ինձ թվում է գնացել։ Այսինքն էս ամեն ինչը պետք է, էս ձերբակալություններ բան։ Դե ձերբակալվելը հենց այնպես չէ, նա դա էլ ասենք զենքի գրելու թեմայով։ Զենքը ինքը մոտը թե ինչ ա եղել։ Ինչ որ այ, հա, դա էլ ասենք որ ինքը ճիշտ լինի ամեն ինչ։ Ինքը հիմար է, իրան փորը կտան, եթե չի, իրան կծախեն, կվառեն, կգնան։ Չէ, բայց Ռուսաստանը էս աղմուկ աղաղակը։ Դե բա ասենք պետք է ինքը էլ գործակալ չունի, հասկանում եք, իր ամենա փայլուններից մեկը մի կանա, մյուսը փիղն է, ասենք։ Լավ, հանրահավաքներ։ Քաղաքի վերաբերում է քաղաքի իշխանություններ թե։ Թող գնա այդ գնացքը էլի։ Զբաղվում են էլի, թող զբաղվեն։ Ուշադրությունը, ասենք ասենք, այստեղ թեման կա, ես տհաճությամբ եմ բարձրացնում, բայց դե քանի որ խոսվում եմ եւ մենք շապատ ենք ամփոփում, պարզվեց, որ Ռուսաստանի քաղաքացիները եւս, որոնք հիմա բնակվում են Հայաստանում, պետք է ընտրությունների մասնակցեն, մյուսները ասում են Մոսկվան է դնելու իր տեխնացուին, եկեք մի հատ հասկանանք ընտրելու գնացողները ինչ ում են ընտրելու։ Ես ուզում եմ հասկանամ ընդհանրապես այդ ինչի է այդ հարցը հենց Ռուսաստանի վրա բարձրացել։ Իրականում դա մենակ Ռուսաստանի ցանկացած օտարերկրյա քաղաքացի, ով մեկ տարի հանդիսանում է Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ, վարձակալության իրավունքով կամ սեփականության իրավունքով ապրում է Երևանում, իրավունք ունի մասնակցելու ընտրություններին։ Ես չգիտեմ ինչի է հարցը գնացել դեպի Ռուսաստան։ Այդ պետք է հարցնել լրագրողից, ով որ այդ հարցը տվել է։ Դուք պետք է հասկանաք, որ մեզ մոտ օրինակ էկոնոմի Արմենիա, չգիտեմ, Երևան, ինչ բան, այս սենց Telegram ալիքներ, դրանք ռուսական ալիքներ են։ Դրանց հետևում կանգնած է ՀՀՍԲ-ն, ՀՀՀ-ն, դրանք ցելևոյ նպատակային հակահայկական տրամադրություններ տարածող բաներ։ Ես չգիտեմ, այսինքն գրգռում են նաև տրամադրություններ են ստեղծում։ Ես դրա համար եմ ասում, դուք միշտ հետևեք նրան, եթե չգիտեք հեղինակը, ով է ալիքի, մի ուշադրություն դարձ։ Հիմա լավ, այդ ճիշտ են ասում, 10-11,000 ընտրող կա, այդ 10-11,000 ընտրողը պետք է գնան ընտրություն, ես չգիտեմ իրանք ոնց են գնալու ընտրությունների, եթե իրանք ռուս են, այսինքն ընտրությունների գնալը բավարար, իրանք պետք է լեզու իմանան, չէ, ինչ-որ մեկը ինձ կարա ասի, որ բանա, հա, ինչ է այնտեղ, Ավինյանը գնում է ռուսերեն, ինչ-որ մեկի հետ խոսում, իրանք ինչի իման վրա պետք է ընտրություն կատարեն, այսինքն նորմալ մարդը օտար երկրա, ով որ ապրում է Երևանում, մանավանդ ռելոկանտ, հաստատ չի գնալու։ Եթե տեսնում ես մեկ, որ գնում են, ուրեմն գործակալներ են, всё։ Ամփոփում ենք, վերջին հարցը այսպեսին է։ Եթե մենք համարենք, որ մենք էլ նավ ենք, դե ցանկացած երկիր, դա կարող է դիտարկվել որպես նավ, ոչ միայն ռուսներն են նավ եւ նավի հետևից գնում։ Իրանց բանը լոդկա է։ Իրանց նավ է, այդ ձևի նավ է։ Լավ, մեր նավը դժվարությունների առաջ է կանգնած իհարկե, մենք խոսեցինք այդ մասին, պատերազմ են վախացնում, սպառնում է Ռուսաստանը։ Ընդհանուր եթե մենք նայենք, մենք ահու սարսափի մեջ պետք է ամեն օր առավոտյան արթնանանք, թե տեսնենք, որ մենք դանդաղ, բայց ինչ որ լույս կա այնտեղ, որտեղ մենք գնում ենք։ Շո, ես դա ընդհանրապես չեմ հասկանում։ Ինչ իմաստ ունի ահու սարսափի մեջ քնել կամ արթնանալ, դրանից բան է փոխվում։ Հա, ասենք ինչ որ դու ահու սարսափի մեջ ես, այն որ պատերազմ սկսելու է, այ աղջիկ ջան, քեզ ոչ զորակոչելու են, ոչ դու գնալու, սկսվեց, չսկսվեց, քո հիստերիկությունը, քո նervայնանալը, ոչ օգուտա, ոչ վնասա, ոչ մնա, քո նervային համակարգը իհարկե վարի ես տալու օկոշ շրջապատի, բայց դրանից ոչինչ չի փոխվում աշխարում։
Ճոր, դուք որ ներվայնանում եք, անհանգստանում եք, ողբում եք, լացում եք, սպասում եք, ոչինչ չի փոխվում դա։ Նման պատերազմներ եղել են։ Չէ, ախր չի ավարտվել ժողովուրդ, չի ավարտվել են։ Հերիք ներվայն, իմաստ չունի ներվայն, վախը, ներվայնությունը, դրանք բոլորը անիմաստ էմոցիաները։ Ավելի վտանգավոր են, քան բուն այն, ինչը որ վտանգի է, ինչից որ վախենում են։ Ինչ որ սենց ներվայնանում եք, ահու սարսափով քնում եք ձեր մեջ, չեք քնում, լացում եք բարձի մեջ, նու լացելը հլը կարող է կանանց մոտ ինչ որ ասում են լացելուց հետո փրկվում է, այտենց մի օրգանիզմը տեղ լա գալի։ Բայց հա, բայց ժողովուրդը ներվայնանալ է։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ ձեզ շնորհակալ, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք սոցիոլոգ, տնտեսագիտության տեխնացու Կարեն Սարգսյանի հետ, զրույցը վարում էր Գրանե Արաքելյանը, բարին ընձեզ։Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը, կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապօգնություն։